Ամեն ինչ խմիչքը չեմ հաշվում, սիգարետը չեմ հաշվում, հացը արդեն գիտեք, ամեն ինչ երևի Ադրբեջանի ճակսնելու բան չկա։ Առօրյա ծախսերում ձեր ծախսը ինչքանով է ավելացել։ Գիտեք ինչքանով ավելացել, հիմա ես փաստորեն մեր հիմնարկը փակվեց, ես տանն եմ նստել, եթե ամեն շաբաթ օրը ես գնում եի ծառայություն է անում մոտ 15-20 հազարի չափով, հիմա դա դարել է 20-ից 30 հազար, որ չի երիկում մի շաբաթ բան։ Հակցնելու բան չունեմ ասում։ Օրինակ ձեր առած այս ամենի համար ինչքան եք ծախսել, բայց ինչքան եք նախատեսել։ Եթե մի քիչ կդժվարանամ ասեմ, բայց դե նոր ընդհանրը հաշվարկով արեցին 6000 դրամ, ես 2000 էի նախատեսել, 3000 էի նախատեսել։ Ձեթը, ձուն, շաքարավազը, հացը, դե հացի հետ բնականաբար ալյուրը եւ շատ-շատ այլ ուրիշ էլի մթերքներ։ Չեմ ուզում բոլորը թվարկել, բայց կարելի ասել, որ 50%-ը աճել է։ Ամեն ինչ թանկացել է։ Սննդային։ Օրինակ ինու ինչ է օրը։ Ձեթը, պարակը, ձուկը մարը 400 դրամով հատը։ Նախկինում ինչքան էր։ 300 ով էինք վերցնում, այդ առաջինը։ Միսը ինձ թվում է չի թանգացը, բայց բոլոր ապրանքները, բրինձը, ձուն, ամեն ինչը թանգացը։ Շատ են քաղաքացու վրա, սա ոնց կանրադառնա, ինչ պետք է անեն։ Թոշակառու են։ Եթե մարդիկ աշխատավարձով են ապրում, չունեն եկամուտ, կողմնակի, բնական է, որ չի բավարարում։ Միանշանակ չի բավարարում։ Եվ դժգոհ ենք այս կառավարությունից։ Հացը դա անհրաժեշտ է, ձուն անհրաժեշտ է, մանավանդ եթե փոքր երեխաներ ունես տանը, դա շաքարավազը նույնպես է, թե ես խմում, սուրճ ես խմում, ոնց կարող ես չառնել։ Դրանք անհրաժեշտ ամենօրյա օգտագործվող, այսպես ասած, սննդակարգն է, չես կարող չառնել։